Սա շուկայի, բայց եթե ինչ-որ կոնկրետ շուկայի դինամիկա ձեզ հետաքրքրի, ասեք, օրինակ, չգիտեմ, ավանդաբար հարցնում են շաքարավազի, կարագի, տեն շուկայում, իհարկե հիմա ընթացիկ 25 թվականին թվերը չեմ կարող ասել, մենք ամեն օր չենք մտնում, էլ նայենք ծավալները, նույնը 20, բայց նույն կարագի շուկայում, օրինակ, այսօր էական փոփոխություն կա, բայց այդտեղ նաև վատ երևույթներ կան, շուկան նաև վատ իմաստով է ձևափոխվել, որովհետև մենք ունենք այս պահին վարույթներ կախված մանկապարտեզներում գնումների հետ, որտեղ մեր համոզմամբ ոչ մեր պատկերացրած կարագն է վաճառվում եւ մոտ 10 տնտեսվարող սուբյեկտ արդեն փակվել են, ենթադրում եմ այդ տնտեսվարող սուբյեկտների բոլորի նկատմամբ վարույթները շուտով կավարտենք, կարծում եմ նաև կուղարկենք որպեսզի համապատասխան մարմինները քննարկեն հանցագործության առկայության փաստը եւ գնումների ֆորմատն ենք փոխում հենց նույն կարագի շուկայում, որպեսզի երեխաները ուտեն ավելի լավ սնունդ։ Շնորհակալություն։ Պարոն Գեորգյան, իհարկե այդ առանձին դեպք արձագանք եմ, հետո պարոն Ավետիսյան, դուք էլ ձեր հարցը կտաք։ Այդ առանձին դեպքերը շատ հետաքրքիր են, իմ հարցը ավելի ընդհանուր բանին էր վերաբերվում, ասենք կան շուկայի կենտրոնացվածության ինդեքսներ։ Հիմա այդ ինդեքսի որը այդ դետալների վերացած ամբողջական պատկեր է տալիս։ Հիմա օրինակ Հերֆինդալ Հիրշմանի ինդեքսով։ Օրինակ, եթե վերցնենք վառելիքի շուկան 24 թվականին, եթե կա տենց գնահատական, ու դա համեմատենք նախորդ տարի այդ գնահատականների հետ, որը դինամիկան հասկանանք, դա էր ինձ ավելի շատ հետաքրքիր, ոչ թե առանձին դեպքեր։ Կա, իհարկե կա։ Մենք այն շուկան, որ ուսումնասիրում ենք, մենք Հիրշման ինդեքսն գնահատում ենք, եւ դե կոնկրետ վառելիքի շուկայում դրական է դինամիկան, կենտրոնացությունը իջել է, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ հրաշալի է եւ մեր կյանքում ամեն ինչ լավ է։ Որովհետեւ հա Հիրշման ինդեքսը իջել է, ասում, որովհետեւ երկու խաղացող է ավելացել, օրինակ այս պահին Shell-ը ամեն տարի ավելի մեծացնում է իր ծավալը, որոշակի նիշա զբաղեցնում է։ Գեորգյան, կոնկրետ թիվն եք ուզում, դե կոնկրետ թիվը պարոն Թունյան, դե եկեք լիագումար լիստերի դահլիճում թե, որովհետեւ կարող է երկու խաղացող ավելացած լինի, բայց կենտրոնացվածությունը մեծացած լինի։ Հրապարակած է մեր կայքում ինչքան է, բայց ես չէի կարա կանխատեսում։ Ուղղակի թվերը չեմ կարա հիշեմ բոլորը։ Հա, դե հասկանալի։ Ինչքան շուկա ենք, դրա համար համակարգչով ինդեքսը։ Հա, տեղ ունենք մենք մեր կայքում հրապարակված է բոլոր շուկաների, որտեղ նայել են կենտրոնացության աստիճան թվերը, դրանք հրապարակային տվյալներ են, կամ եթե կոնկրետ բենզինը լիագումարին կասեմ, եթե էլի շուկաներ կասեք, նայեմ, որ նախապես ասեմ։ 50-ից շուկաները, պարոն Գեորգյան, դուք խնդրեմ ձեր հայեցողությամբ լիագումար նիստերի դահլիճում երբ որ քննարկվի, խնդրեմ պարոն Ավետիսյան։ Պարոն Գեորգյան, երկու հարց ունեմ, մեկը այս։